սիրախավորել հատկապես դեր ազգանվան համար, որտեվ հայտնի է, որ Նիկոլ Փաշինյանի ազգանն էլ բավական կասկածելի արմատ ունի, Փաշա արմատ ունի։ Նախ սկսեմ նրանից, որ տգիտությունը այնքան շատ է, որ այս իշխող ուժը չգիտի, որ Ստամբուլը ընդհանրապես Թուրքիայի հետ որևէ կապ չունի, ինքը հունարեն Ստամբուլ բառից է եւ բացարձակ որևէ առնչություն չունի Թուրքիայի հետ։ Սկսեմ այդ տարի ազգանունը ընդհանրապես թուրքական որևէ ծագում չունի։ Իստամբուլ նշանակում է հունարենից բառացի թարգմանված իջնել քաղաք։ Եվ այդ բառը Կոստանդնուպոլիսցիներն օգտագործել ժամանակին։ Առհասարակ այնինչ որ իրենք անում են, ես դեռևս հնարավորություն չեմ ունեցել ամբիոնից կրթելու, բնականաբար կփորձեմ կրթել, չնայած այս տարիքում արդեն շատ ուշ է, որպեսզի մարդկանց կրթենք, բայց ամեն դեպքում կփորձեմ։ Իսկ մեղադրանքները այն, որ Ստամբուլի չվերթները կազմակերպել են Անդրիվատուրը երբևէ որևէ թռիչք դեպի Ստամբուլ չի իրականացրել։ Անդրիվատուրը եղել այն կազմակերպությունը, որ ամեն ինչ արել է, որ Անտալիայի թռիչքները չեղարկվեն, եւ հայ զբոսաշրջիկին ի պատասխան Անտալիայի, որ հայ ժողովուրդը շատ էր սիրում գնալ եւ օլինկլյուզիվ համակարգով հանգստանալ, Անդրիվատուրի մեծ ջանքերի շնորհիվ Էրկայրովայան ընկերությունը 2017 թվականից մուտք է գործել Հայաստան եւ մինչ օրս անխափան եւ բավականին որակյալ ծառայություններ է մատուցում հայ զբոսաշրջիկին Անտալիային տալով այլ ընտրանք։ Առաքելյան, խնդրում եմ, դուք ասեք այդ դեպքը Ստամբուլյան։ Ներողություն եմ խնդրում։ Դուք ինձ ասեք, ինչ գովազդ էր այդ դեպքում կարդում Ալեն Սիմոնյան նախկին օգնականը, որ այսօր պատգամավորվեց։ Նախ սկսենք նրանից, որ մենք հիմա ունենք այլ իրականություն, այլ Հայաստան 2022 թվականին կարդում էին համարաբան, ենթադրում եմ 2012-2013 թվականին ավիատոմսի ուղակի գովազդ։ Այսինքն Անդրիվատուրը, հանդիսանելով տուրիստական ընկերություն, վաճառում էր ինչպես Երևան-Մոսկվա տոմսեր, այնպես էլ Երևան-Ստամբուլ տոմսեր, բայց դա չի նշանակում, որ Անդրիվատուրը իրականացնում էր Երևան-Ստամբուլ թռիչքները, դա զրպարտություն էր, եւ ես հույսով եմ, որ իրենք ներողություն կխնդրեն նրա համար։ Դուք Ստամբուլյան, դուք ինչու եք դեմ դեպի Ստամբուլ չվերթնեին, դուք հաշվապահներ ունեք, արդյոք դա տեսական առումով ինչքան է ձեռնտու Հայաստանի կամ ինչքան է վնաս եւ ինչքան է վնաս Թուրքիային կամ ինչքան է օգուտ։ Փետրվարի 2-ից արդեն ընկերություն կա։ Դուք իմ խոսքի մեջ լսեցիք, որ ես դեմ եմ Երևան-Ստամբուլ թռիչքներին։ Ես նման բան չեմ արտահայտել։ Ես դեմ եմ, երբ որ մենք հիմա վերել ենք քննարկում ենք լիցենզավորման մասին մի օրենք, որտեղ օտար երկրացի ներդրողը կարողանալու է առանց կառավարության վերահսկողության, եթե իր երկրում օրինակ այս կամ այն ոլորտը լիցենզավորման ենթակա չի, ինքը գալու է Հայաստանում առանց որևէ խնդրի իրականացնելու է գործունեություն։ Այս պարագայում տնտեսական անվտանգության տեսակետից հայ գործարարը ունենալու է խնդիրներ, այսինքն հայ գործարարը ավելի դժվարությամբ է այդ լիցենզիաները ձեռք բերելու, քան դրսից եկածը։ Իմ հարցը Էկոնոմիկայի նախարարին վերաբերում է նրան, արդյոք իրենք ուսումնասիրել են այդ բոլոր ռիսկերը եւ արդյոք այն երկրներին, որոնց որ պատրաստվում են այս փուլում չտալ այդ լիցենզիա, թույլ տալ, որ առանց լիցենզիայի աշխատեն, հայ գործարարը եւս կարող է այդ երկրներում առանց լիցենզիայի աշխատել։ Եւ երկրորդ, եւ արդյոք դա հողջի նախապատրաստում, այո, այս պահին երկրների ցանկում չկա, ես չեմ նշում, որ երկրների ցանկում Թուրքիան կա, բայց հողը նախապատրաստում այս քանակի Երևան-Ստամբուլ թռիչքները ակնհայտորեն հող են նախապատրաստում, որ լինելու են թուրքական ներդրումներ Հայաստանում։ Եվ իսկ չեն կարող օրենքի լրացում է լինելու։ Ես դրանում ավելի քան վստահ եմ, որ իրենք մի օր էլ գալու են նախագծով եւ օրենքում լրացում են անելու երկրների ցանկում շատ հեշտությամբ ավելացնելու են Թուրքիան։ Իսկ ես ավարտել եմ հարցը, հա, թուրք ներդրողին եւ տալիս են նշանակ, որպեսզի հետո անընդհատ չլինի այնպիսի մի բան, որ նորից ընդդիմությունը ասի, որ թուրքական այս կամ այն կազմակերպությունը շատ հեշտությամբ Հայաստան է մուտ գործել, իրականացնում է գործունեություն, իրենք նախապատրաստում են, ես որտեղ այլ բացատրություն չեմ տեսնում։ Ինչ վերաբերում է տնտեսական հանձնաժողովում քննարկումներին, ես միշտ քննարկումներին մասնակից եմ եղել, եւ ինչ որ Թունիանը տղամարդկային բոլոր արժեքները ուղղակի անցնում է զրպարտությամբ զբաղվելով, ես ընդհանրապես մի անգամ չեմ մասնակցել քննարկմանը, բայց առաջին քննարկմանը ներկա եմ եղել եւ այդ հարցը ուղղել եմ, որ կազմակերպություններն են օրինակ կամ որ ներդրողն է, որ ուզում է գալ Հայաստան, խնդրում եմ անվանական տվեք ներդրողների անուններ, որոնք ուզում են գալ Հայաստան եւ այս լիցենզավորումը կամ վերահսկողությունը կառավարության նրանց համար խնդիր է, որևէ ներդրողի համար խնդիր չի Հայաստան գալը այս կոնտեքստում, այս լիցենզավորման մասով։ Ինչու ենք մենք հիմա սահանում, ինչու ենք հանում այդ երկրների համար հող ենք նախապատրաստում Թուրքիայի համար։ Ստամբուլյան, դուք հենց նոր ձեր խոսքը շեշտեցիք, որ Անդրիվան դուք պայքարել եք դեպի Անտալիա զբոսաշրջության դեմ, հիմա ասում եք դեմ չեք Ստամբուլում թերիշքներին։
Ոչ չկա, Անտալիան համարվում է հանգստյան գոտի, հայց զբոսաշրջիկը գնում է Անտալիա հանգստանալու, իսկ Երևան-Ստամբուլ թռիչքները կարող են ուղղակի տնտեսական առումով կապ ունենալ տրանզիտ երկրների համար, որը որ մենք այսօր կարիք ունենք նաև տնտեսության բոլոր ճյուղերի զարգացման հետ կապված, բեռների փոխադրման հետ կապված, դրանք շատ տարբեր բաներ են։ Եվ ի վերջո, հա, եկեք չմոռանանք մի բան, ինչ իշխող ուժը շատ է մոռանում. 2012 թվականին մենք ունենք լրիվ այլ Հայաստան, եւ 2022 թվականին մենք ունենք լրիվ այլ Հայաստան։ Թուրքիայի հետ տնտեսական համագործակցության ինչ ռիսկեր եք տեսնում, որովհետեւ Մագոնե քպականը պնդում են պատգամավորները, որ դրանից Հայաստանի տնտեսությունն էլ կշահի, գիտեք, կգան նույնիսկ Գյումրի մատուցած բժշկական ծառայություններից կարսի ժողովուրդը կարող։ Ես կարծում եմ, որ Սկապան ճանապարհին արդեն ադրբեջանցիները ինձ բենզալացակայան են կառուցել եւ սուպերմարկետ, ու չի բացառվում, որ հայերի համար ինչ-որ գայթակղիչ առաջարկներով այլևս փորձեն ներխուժել հայկական կապիտալի դաշտը։ Գիտեք, հայ գործարարը շատ առումներով, հայ տնտեսվարողը շատ առումներով պաշտպանված չի։ Եթե մենք ունենայինք այնպիսի օրենքներ, եթե մենք ունենայինք այնպիսի հարկային օրենսդրություն, որ հայ գործարարը պաշտպանված լիներ, օրինակ շատ երկրներում երբևէ չեն կարող իրենց գործարարները ավելի ունենան քիչ լիազորություններ, ինչպիսի կօրինակ իրենց եկող ներդրողներն են։ Հիմա եթե մենք հասարակ մի բան լիցենզավորումը հանում ենք որոշակի երկրների համար եւ հայ գործարարներից պետք է գնա լիցենզիա հանձնի, այսինքն ստացվում է, որ ունենալու են խնդիրներ տնտեսվարողները։ Թուրքիան գալու է իր կապիտալով, իսկ մենք շատ լավ գիտենք, որ հայ տնտեսվարողները չունեն այնքան բյուջե, որքան ունեն թուրքական կազմակերպությունները, եւ սրանով եթե մենք նաեւ հեշտացնենք իրենց մուտքը, իսկ ես ավելի քան վստահ եմ, որ իրենք մեկ այլ նախագծով գալու են եւ այդ երկրների ցանկում ավելացնելու են Թուրքիան, եւ մենք կանգնելու ենք փաստի առաջ։ Գործող օրենքով թուրքական ընկերությունը չի կարող գալ այստեղ լիցենզիա ստանալ, այսինքն փոփոխության նպատակը ստեղծում, որն է։ Հեշտացնում են, լիցենզավորումը հանում են, որ պարզեցնում են ներդրողի համար։ Միանշանակ արդյունավետ է, բայց այս օրենքը չի, որ խանգարում է մյուս երկրներին մեզ մոտ գալ։ Մենք ունենք բազմաթիվ լրջագույն խնդիրներ, մենք ունենք դեռ ադրբեջանական զորքերը մեր սահմաններին, մենք ունենք անվտանգային լրջագույն խնդիրներ, որևէ ներդրող այսօր չի գալու Հայաստան, մինչև մենք մեր անվտանգային խնդիրները չլուծենք, մինչև մեր քաղաքական ներքաղաքական խնդիրները չլուծվեն, ոչ մի ներդրող չի գալու։ Ստամբուլյան եթե մենք բացենք սահմանը Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատենք, դրանից միայն, այսպես ասած, մեր տնտեսությունն է զարգանալու, Հայաստանի տնտեսությունն է շահելու։ Ի վերջո մեր իշխանությունները ունեն վերլուծություններ, թե ինչպես, ինչ ճանապարհով է տնտեսությունը շահելու, ինչ վերլուծություններ ունեն։ Դուք ինչ եք կարծում, ունեին վերլուծություններ, որ երկնիշ թվերով աճելու էր տնտեսությունը 2021 թվականին։ Պատակ են արել։ Դե ենթադրում եմ այս կոնտեքստում եւս կատակ են արել կամ որևէ բարելիցություն չունեն, որովհետեւ որևէ վերլուծություն ամեն դեպքում չկա։ Իսկ դուք ինչով եք բացատրում ԿՊԱ-ականների հատկապես վերջին օրերին ձեզ կոնկրետ թիրախավորելը։ Դա հատուկ միտումով է արվում։ Ինչով եք դուք խանգարում իրան։ Հազգանունն է խանգարում։ Նախ հազգանունը սելի եմ կրկնում, Թուրքիայի հետ որևէ կապ չունի։ Երկրորդ երևի ուզում են որ լռեմ, իսկ ես չեմ լռելու։ Ավելին եմ խոսելու այս հետ Ստամբուլյանը։ Ստամբուլյան, այնպես չի որ նեգատիվ ասեցի, կոնկրետ ձեզ տիրախավորելը։ Դու չեմ կարող ասել։ Միտիկ Ստամբուլյան, դուք նշեցի, որ հայ գործարարը պաշտպանված չէ այդ թուրքական կապիտալի ներհոսքից, դուք օրենսդրի մարդ եք, դուք պատրաստ եք ինչ-որ չգիտեմ օրենքներ նախագծել դերով ներկայացնել, որպեսզի պաշտպանված լինի հայ ընտանիքը կամ թուրքական կամ ցանկացած այլ կապիտալի։ Պատրաստում ենք միանշանակ, նախ առհասարակ իմ գործունեությանից շրջանից ես բավականին ոլորտների հետ ապրում հանդիպումներ իրականացնել եմ, իրականացնում ենք, հավաքագրում ենք բոլոր ոլորտների խնդիրները, ոլորտ առ ոլորտ, եւ փորձում ենք նախաձեռնություններով հանդիսանալ պարտավորագրությունները։ Այս դեպքում Տիկին Ստամբուլյան, ձեր անրիվատուրը ինչ որ առումով Խաչատուր Սուքյասյանի ընտանիքին պատկանող ավիաընկերություններին կամ այլ բիզնեսներին վնասում է, նկատի ունեմ այստեղ բիզնես հակադրություն Անկեղ ծսած նման բան կարծում եմ մտքոս չի էլ անցել, չեմ կարծում։ Որովհետև սա համընկնում է ստեղծյան Ստամբուլ, Երևան։ Բայց Անդրիվան երբևէ Ստամբուլ, Երևան թռիչքներ չի իրականացրել, մենք բացարձակ տրանզիտային, բայց մենք անգամ տրանզիտային մենք իրականացնում ենք, Անդրիվան իրականացնում է այնպիսի ուղություններ, որոնք բացարձակ իրենց իրականացրած, իրենց հայտարարած թռիչքուղիների հետ կապ չունի, ես չեմ կարծում, որ դա այդ կոնտեքստում է։ Անդրիվայի հիմնադիրը, այո, ես եմ, դա իմ հպարտությունն է, Անդրիվայի անունը բազմաթիվ ամբիոններից հնչել էր, եւ ես ուրախ եմ, որ այսօր կարողացանք ՔՊԱ-ական պատգամավորները նաեւ այս ամբիոնից գովազդել Անդրիվան։ Ես
Այո, Անրիվայի բոլոր կազմակերպությունների 100% բաժնի մասը ունի։ Իսկ թուրքական ապրանքների արգելքի համ Ես հասկացա, ոչ մեկ հարց չտա, դե նման դեպքերում մենակ։ Դավայք հարցը, բայց խնդրում եմ նկատի ունեցեք ոչ։ Թուրքական ապրանքների արգելքի համը, բանագնացների հանդիպումից առաջ, ըստ ձեզ քաղաքական թե տնտեսական նպատակ է հետապնդում։ Ես կարծում եմ քաղաքական հետևանք է սա, եւ առհասարակ այս բանագնացին նշանակելը շատ կոտրագույն սխալ էր։ Եվ չեմ ուզում նորից անդրադառնալ այն ծեծված թեմային իր փորձի հետ կապված եւ այլն։ Դուք տեսակ իր պահվածքը վերջին օրերին ինչ պահվածքով է հանդես գալիս, բայց այստեղ շատ ավելի կարևորագույն խնդիր կա, մենք խորհրդանական երկիր ենք եւ բանագնացը ոչ մի տեսակի քննարկում չի արվել ազգային ժողովի հետ, բացարձակ ձեւով որևէ քննարկում չի արել, ոչ մինչեւ գնալը, մենք այդ մասին իմացել ենք թուրքական լրահոսից եւ ավելին վերադառնալուց հետո, երբ մենք փորձեցինք հասկանալ ի վերջո ինչ են բանակցել, միգուցե բանակցությունները ոչ արդյունավետ են գնացել, իսկ ես ենթադրում եմ, որ այս իրավիճակում, այս պարտողական իշխանության որոք չեն կարող որևէ բանակցություններ ուղղակի արդյունավետ լինեն եւ ի բարօրություն լինեն Հայաստանի եւ Արցախի պետությունների համար։ Այսինքն պետք չի բանակցել Թուրքիայի հետ։ Թուրքիայի հետ պետք էր բանակցել շատ ավելի բանիմաց եւ փորձով, տարիների փորձով բանիմաց պետք է նշանակել, բայց ես շատ կուզենայի, որ այս իշխանությունը չլիներ այդ բանակցողը։ Տեսեք, գործող իշխանությունն առհասարակ հրաժարվում է պրոֆեսիոնալ կադրերից եւ անգամ այսպիսի պատմական, լուրջ, ծանրագույն բանակցությունների համար Թուրք չտվեց պետական շահին եւ չփորձեց դիվանագիտական կորպուսից լավագույն մասնագետի ընտրելու։ Եվ ընտրվեց մեկը, որը ըստ որոշ շրջանակների տեղեկությունների հենց Թուրքիայի ճաշակով է, այսինքն նրանք են ցանկացել, որպեսզի Ռուբեն Ռուբինյանը լինի այդ ֆորմալ դեմքը, հա, գուցե նաև ֆորմալ, իսկապես իսկ ձևական։ Այդուհանդերձ աշխատանքային խումբ պահանջում է, որ ստեղծվի այդ բանակցային գործընթացների համար եւ ընդդիմությունը պատրաստվում է իր տեխնացում կամ իր մասնագիտական խումբը ունենալ այդ աշխատանքային խումբում և վերահսկել անպայքյորեն այդ աշխատանքային գործընթացը, հա, դիվանագիտական գործընթացը։ Քանի որ դուք էլ պատասխանատվություն եք կրում, որքան էլ ընդդիմություն եք, դուք կրում եք պատասխանատվություն երկրում ստեղծված իրավիճակի եւ դրա զարգացումների համար։ Գիտեք, ընդդիմությունը թե մինչև ընտրությունները, թե ընտրություններից հետո, ընդդիմությունից շատ մարդիկ միշտ պատրաստականություն են հայտնել այս իշխանություններին օգնելու, աջակցելու տարբեր հարցերում, նույն բանակցային գործընթացում, պատերազմից հետո գերիների եւ մյուսների վերադարձի հետ կապված բոլոր խնդիրներում, ինչպես ուղղորդել, ինչպես անել, բայց այս իշխանությունները ցավոք սրտի իրենք մերժում են եւ մեր որևէ նախաձեռնություն չի արժանանում դրական եզրակացության, դա ակնհայտ է եւ մենք բոլորս քննականում ենք։ Այս պարագայում սա շատ պատմական է եւ խիստ կարեւոր է նաեւ պատմական ընդդիմությունը, բնականաբար ընդդիմության փորձառու դեմքերը բնականաբար պատրաստական են իրենց խորհրդատվությունը, իրենց ուղղորդումը տալ այս իշխանություններին, բայց ես կասեմ, պատրաստ որ իրենք վերցնեն։ Աշխատանքային խմբի համար պատրաստ եք ունենալ ձեր մասնագետները կամ անձի։ Աշխատանքային խմբի մասով ես դժվարանում եմ հիմա դες պատասխանել, բայց միանշանակ մենք պատրաստ ենք մեր ընդդիմության գիտակից մարդիկ, դիվանագետները հաստատ կուզենան, որ Հայաստանի համար լինի շահավետ պայմանը։ Եթե դուք ավեք ավարտան, եթե այդուհանդերձ ստացվում է, որ դուք չեք էլ քննարկել այս մասով ներսում, եթե այդուհանդերձ իշխանությունը շարունակի այսպես մեկ անձի դեմքով բանակցություններ իբրվարել Թուրքիայի հետ, արդյոք չի ստացվում, որ դուք ընդամենը մնում եք խորթանում հարց տվող եւ մերժվող կամ դրա դիմաց հալածվող ուժ, որովհետեւ որպես կարո Նիկոլ Փաշնյանը մալիվացնում է այդ հարցերի պատասխաններ, ինչ որ այլ կերպ է հնչեցնում, ըստ էության մենք չենք հասկանում, օրինակ այս անգամ ինչ էր բանակցվել եւ մենք նույնիսկ չգիտենք մեր օրակարգը, մենք ինչով ենք գնում, մենք ինչ ենք ուզում Թուրքիայից։ Դե այս օրերի քննարկման հենց առարկան դա էր, որ մենք ուզում ենք հասկանալ, թե ինչ են բանակցում, փոխարենը մեղադրանքներ են, փոխարենը իրենք գտնում են տարբեր թեմաներ, որպեսզի հասարակությանը նորից շեղեն այն ամենից, ինչը որ կատարվում է, եւ ընդհանրապես որևէ քննարկում տեղի չունի։ Հիմա որպեսզի այդ բողոքողի կարգավիճակի դուրս գա, ի՞նչ եք պատրաստվում անել, որպեսզի դուք դառնաք վերահսկող, գործընթացների վերահսկող գոնե այս մասով։ Կարծում հաջորդ քերի հնարավորություն է։ Դիկի Ստամբուլյան, վերջին հարցը։ Դուք նշեցիք, որ պատրաստ եք աշխատել այս Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չի ընդունում, հա, այդ ձեր առաջարկը, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ անընդհատ երկու կառուցողական աշխատանքի առաջարկություն է լինում եւ երկու կողմից կարծես մերժվում է, նույնիսկ ձեր դաշինքը հրաժարվեց
արտերկրում, հա, միջազգային վայցաններում հանդես գալուց, որովհետև ինչ-ինչ պատգամավորներ չեն ստացել իրավունք նախապայմանել այս ողջամասն իշխանության հետ։ Դա ինչպես կմեկնաբանենք։ Հիմնաբնույթի կողմից ասում եք կառուցողական աշխատանքի պատրաստ եք, մյուս կողմից ասում եք չէ, պատրաստ չենք, մինչև որ մեր երկու պատգամավորը կարողանան ներքին հարցերը։ Նախ մեկնաբան բան չենք ասել։ Արտերկիր մեկնելուց նկատի ունեմ միջազգային արտերկիր մեկնելու համար միայն արտերկիր մեկնելով չի, որ մենք մեր միջազգային հարթակներում աշխատանքը իրականացնում ենք, մեր պատգամավորները բոլորն են շարունակում միջազգային գործընկերների հետ շփվել եւ աշխատանքը իրականացնում են։ Ինչ վերաբերում է մեր պատգամավորների սեփքի փակվելուն, ընդդիմությունը հենց նրանով է հզոր, որ մենք մեր մեջ ունենք մարդիկ, ովքեր ունեն անցած ուղի եւ ունեն անցած փորձ, եւ մեզ համար այո շատ ցանկալի է, որ օրինակ հապ մեկներ Սեյան Օհանյանը, Արմեն Գևորքյանը, երբ որ պետք է մեկներ իր մասնագիտական գործունեությունը տալու, իսկ ամեն ինչ արվեց, որ դա տեղի չունենա։ Ինչ վերաբերվում է կառուցողական, հա, այդ բառը ճիշտ ասեցի, ես ինքս այդքան էլ մնակից չեմ այս իշխանությունների կոնտեքստում, մենք միշտ պատրաստ ենք բաց քննարկումներին, որպեսզի մեր հասարակության հետ ոչինչ չթաքցվի։ Իսկ իրենք մեզ տանում են դեպի փակ քննարկման։ Իսկ փակ քննարկման ընթացքում իրենք պատրաստ են մանիպուլացնել եւ ասել ստեր, որ գոյություն չունի։ Ինչը բնորոշ է իրենց իշխանության։